պրեմիերա փոքրիկ հեռուստադիտողի համար։ ԱԱ ստուդիոն և շողակաթ հեռուստաընկերությունը ներկայացնում են «Գնացքի արկածները» մուլտսերիալը։ Փետրվարի 18-ից ամեն օր ժամը 20:25-ին, կրկնությունը հաջորդ օրը ժամը 8-ին և 12:30-ին։ Շողակաթի եթերում հետևեք չարաճճի գնացքների արկածային պատմություններին։ Շաբաթվա ընթացքում բաց թողած մասերը դիտեք շաբաթ և կիրակի ժամը 9-ին կամ YouTube-ում, փնտրելով «Գնացքի արկածները»։